Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, մի խամ տեղ եմ, ինձ համար էլ ա մի քիչ խամ, ձեր համար էլ вообще խամ ա, իմ էջում տեսնել էս գյուղում հոլովակ։ Գտնվում եմ Չորաթան գյուղում, Շամշադինի գյուղերից մեկն ա, որը շատ սիրուն, այդքան էլ փոքր չի, շատ լավ գյուղ ա, էստեղ արդեն տեսեք ինչքան ա կանաչել, բոլորը վարուցանք են անում, մենք նկարահանման էինք եկել էստեղ, բայց ոչ վլոգի, էսա տատիկին ողջունեմ ու բարև, բարև ձեզ։ Գայանին ասում է, սուր աս մահրե ցանկ սա անում մրտանղակին։ Բարև ձեզ։ Ոնց եք ցանկ անում։ Լավ ենք։ Ուրախության, 9000-ը դեռնա։ Շատ ապրեք։ Ղրդալի։ Հա։ Գործ տար արխի։ Ես խանգարում չեմ։ Մեկնաբանում եմ։ Կարմիր ա ղրդալու սերմը։ Էս տվել են, էս մի երկու արխի, երկու երեք արխը տվել են։ Հա։ Ռուսաստանի սերմն ա։ Հա։ Ախտահանած սերմը։ Հա։ Մնացածը մարն։ Սիրելի հետևորդներ, նկարահանման ենք եկել, գնացինք Մովսես գյուղ, այնտեղի եկեղեցում կնունք նկարահանեցինք ու շարունակությունն էլ իրիկունը ժամը 6-ից կլինի, այստեղ Չորաթանում զալ կա, ինչ հանդիսությունների սրահ կա, այնտեղ ա լինելու քեֆ ուրախությունը։ Չորաթանին եկեղեցի չունի, դրա համար ու չունի, չէ՞։ Չունի։ Դրա համար կնունքի արարողությունը տեղի ունեցավ Մովսես գյուղի եկեղեցում։ Այստեղ էլ ծանոթը մինը չի, երկուսը չի, բայց եկել ենք ամուսնուս, տեքորս ընկերոջ տուն, ում հետ վաղուց ընկերներ են ու միշտ կապը կա։ Անցած անգամ էլ իրանց առիթի նկարահանմանն ու որպես հյուր ենք եկել։ Այստեղ եւ ցույց տամ շինարարությունը եւ մի երկու կարևոր բան ասեմ։ Հայրենասիրությունը համացանցում երկու տող գրելով չի, հայրենասիրությունը այ էսպես է, երբ չեն լքում գյուղը, չեն լքում հայրենիքը եւ բացի դա տուն են կառուցում ու շենացնում են, երեխաներ են ունենում ու շենացնում են։ Հիմա Գրիգորի ընտանիքը վառապացույց, տունը ուզեմ ցույց տալի։ Հա, տունը կառուցում են, երկու տղա ունի, Աստված պահի բոլորիս բալիկներին, սահմանները խաղաղ լինեն, որ մենք էլ իսկապես չմտածենք հայրենիքը լսելու մասին, երեխա չունենալու մասին, շենացնենք, հարստացնենք մեր հայրենիքը, մենք այդպես պիտի ուժեղանանք։ Իսկականից։ Սիրելի հետևորդներ, գյուղն էլ շատ հարուստ է հողի բերրիության առումով, այստեղ ամեն ինչ լավ բերք ա տալիս, թե հողում ցանվածը, թե ծառերի բերքը, թե պտուղը, թե հատապտուղը։ Իսկ էս տատիկը Գրիգորի մայրիկն էր, ով այստեղ տունը դեռ կիսակառույց վիճակում ա, բայց արդեն հողը մշակում ա, էս էլ եւս մեկ ապացույց, որ գյուղացին սոված չի մնա, պարապ չի մնա ու տհեպյաներ։ Կուկուրուզ եգիպտացորեն ա ցանում, այստեղ ախտահանված մի քանի մար կա, դրանք ա, այն կողմին էլ ասեց իրանց տեղականն են ցանում, լավ են անում, թող այնքան բերք ու բարիք լինի, որ տեղ ու թեթեր չլինի։ Խամալ էլ էս հողը։ Անցած չէ, անցած տարի գարուխ ալել։ Հա, էլ եք մշակել էլի, խամ չի։ Հա, միշտ մշակում ենք, ուղղակի էս տունը որ ձեռնարկել ենք, հա, էլ մշակել չենք, էն այքան հողը բրախել ենք։ Հա, հասկաց։ Դուք հողը շատ ունեք։ Դե մենք կոնկրետ համարյա մշակում չենք, զոլ մի կուճուր տանղաքին, սաղ օրը տանը չենք սնում չենք։ Հա, բայց մեր դավո անք իմ կիսուր անք շատ են անում։ Մղակնին էլ, մղակնին ա, չոլոմանում չեն։ Էտա մերն էլ ա մղակ։ Հա, եւ ախտեն ինչքան անին հանդերը։ Հեկտարով հող հատենք, հեկտարով։ Հա։ Հիմա էս ա մեր մոր մղակը։ Ծառուտ ա, հիմնականում ծառուտ ա, մեկ էլ ցորեն են, ցորեն կյարի։ Հա, Բայց տարի Ռոմիկը գարուխ էլ, մի դաշտը գարուխ ա սերմել, 1500 մետր։ Գարուխ։ Հա։ Անցած տարի ստի սերմը էս ուշ հասցրինք։ Հա։ Փչացավ, այսինքն վախտն անցկցավ։ Հա։ Աղացրինք խոզերին ենք տարել։ Բա գարուխը մեքենան անում ա այդ գործը, թե ձեռով եք անում։ Ձեռով շաղատվել, Հա։ բաբոն, Ռոմիկը փոցխել ա։ Ոչ, համբես ռսկել են։ Թոխա չենք տալի մի տան չենք։ Հա։ Հա։ Դե հնարավոր չի, որ դե արխիվ Հա, չեն գանում, որ հա, հա, որ շախտվով է։ Շախտվով է։ Հա, դե լավ եք արել։ Մտածել չեմ, որ շատ տարածքով գարուխ էլ կանեն։ Հա, որ շատ կարանք ոչ հասցնենք, ասենք, քաղենք, ծախենք, խոզի կերը։ Հա։ Նյութգեր։ Հա, խոզի կերը։ Անցած տարվան փչացավ։ Էն լոբու բզեզը կա, ձեր լոբումն էլ ալին։ Լոբին էն լվիճ ենք ասում։ Չէ, լվիճը չի։ Չէ։ Լվիճը չի։ Հոչիլ են ասում, լոբու հոչիլ։ Հա։ Ընկնում է։ Այս գարուխն էլ ընկա։ Հա։ Դե ձեր տեղը ցուրտ է, երևի էլ չի։ Հա, вообще հատիկ լոբին էլ, չէ, ասում են հոչիլ է ընկնում։ Մր ղոլ են, հզա լսած չեմ, էլի, ինդի դժար։ Ես շուտ որ քաղում եմ, հալս եմ անում մաքրում, Հա։ միջին այն ղնում եմ մնա ոչ։ Հա։ Ու կոխում մարազիրկ են։ Հա, հատիկը։ Հա։ Մարազիրկ են, եթե տեղ ալիմ, ահա վաղ թիլ եմ անում, թե չէ, այնա մի քանի օր պահում եմ հանում։ Հա։ Ու փչանում չի։ Հա, մե հետ սրցնում ես, հանում, փչանում, չի։ Չի։ Պարզ է։ Էս ծառերը ձերը չի էլ։ Չէ, այս ծառերը մարը չի։ Էս է չի մարը, թզնուտ է։ Հա, թզնուտ է։ Ձեր կողքին թուզ էլ եմ չի։ Չէ, թուզ անցած տարի որ գնացինք Արծվաբերդ տիկին Արևիկին, էտա ինչ ասես ուներ, ընդի տեսանք թե քաղիլը, թե գործողությունը։ Չորաթանին էլ ունի ներքիշեն։ Հա, հա, ներքիշեն։ Մերը սահմանը մնազո։ Ոյ։ Քին մեկ։ Բա ոչ չենք մի տարի քաղիլի վախտը կրակ։ Վայ մամա ջան, մի արխերի միջին բրանվել ենք, վախում ենք։ Ինքն էլ մզ են թույշ դրել, մզ թույշ դրած, մաշինը կաղնած, մաշինի գլխին մարդ կա, ящիկին թափում է մաշինը, թույշ դրած, այդ մարդին են ուզում կրակը։ Վայ։ Այդ փախա։ Ասինք արխերի միջին վարկեցին, վրդի փախչեն։ Հա, դերը քինաս։ Վրդի փախչեն, գետա հաջորդ օրը եկա լրագրող ա, եկել մս խոսցնում ա, համեն ինձ ա խոսցնում։ Ոնց եք անում, բա վախում չեք, բրախում չեք, աս դե մր հողն էսա, վրդի բրախ ենք, չրչարվել են, մշակել են, մենք բրախ ենք, քինանք։ Այդ ամեն ինչի հետ էլ այդ շարունակում տուն շինիլը, հող մշակիլը ու գեղմն ապրիլը։ Գեղմ, ինչ անենք դե, Գրիգորն ուզած ստիան գայանը չքնաց, ես էս տները բրախել չեմ քեմ ասաց։ Հա։ Վրդի քինամ ասաց։ Դե մնացին, դա Ռոմիկը вообще չի սիրում ուրիշ տեղը, մր հողը։ Մր հողը, ամենալավը մր հողը։ Դե Գրիգորն ուզեր քնան էլ, դե մի հատ տուն աշինում, բայց Էլ պրծել ա, էլ քինալը պրծել ա։ Անգամ Գրիգոր ջանը չի դեր պետք է գանի։ Հա, գեղմը։ Հա։ Հետևորդնի ունեմ, որ ասում են, Գոհար ջան, մենք էլ ենք գյուղում ապրում, կով ենք պահում ձեր նման, հող ենք մշակում, բայց նստած մտիկ ենք անում, ոնց որ նորություն ցույց տալիս լես։ Սիրում են, էլի, դե վրդի ապրում ես, պիտի սիրես։ Եթե սիրում չես, ավելի լավ ա բրախ ես քինաս, քան թե ես իմ։ Մի քիչ առողջությունս ներում չի, կարում չեմ, բայց սիրում եմ։ Ներում չի ու լավ էլ անում ես։ Ինչ անեմ դե։ Հա։ Սիրելի հետևորդներ, մի բան էլ տեսա, ուզեցի ասեմ անպայման, ճիշտն ասած, այս տարի ուզում էի անպայման նկարեի, չդասավորվեց, այդ շրջանը արդեն անցավ, ծառերի էտման հոլովակ էի ուզում նկարեմ, թե ինչպես են էտել, նշանակում ա ձևավորել, կտրել, ովքեր որ չգիտեն, տեսք տալ ծառին, ծառերն էլ մեր մոտ, մեր գյուղերում օրինակ, հազվադեպ մարդիկ կան, որ ծառերը մշակում են, իսկ այստեղ, քանի որ լիքը բերքատու ծառեր ունեն ու տարբեր մրգերի, բոլորը մշակում են անխտիր։ Տեսեք, ծառերի վերևի ճյուղերն ա կտրատվում, լավ, էսա խոսքս ավարտեմ ու մոտիկից ցույց տամ, վերևի ճյուղերի ծայրերն են կտրատում ու ամեն միրգ, ամեն պտուղ, ամեն ծառ մշակում են յուրովի։ Այնպես չի, որ խնձորինը, տանձինը, սերկևիլինը, թզանն ու էս ինչ ա, օրինակ, հոնինը նույն ձև են մշակում, չէ, բոլորը ունեն մշակման տարբեր ձևեր։ Մեր մոտ հիմնականը, իհարկե, այդպես ճիշտ չի, բայց ես այդպես գիտեմ, թող եթե լավ մշակողներ ունենք, չնեղանան, չեմ ասում բոլորի մասին, հիմնականում տակից դուրս եկած շիվերը, ճղները, որ մենք ասում ենք, դրանք ենք կտրում ու ծառը բոյովանում ա, հսնում եսին վրդի։ Միրգն էլ որ բռնում ա, պտուղն էլ որ բռնում ա, ծայրերին ա լինում ու չենք կարողանում ոչ քաղենք, ոչ մի բան։ Վերջի պահերին շղահարում ենք, թափ ենք տալի ծառը ու տակից հավաքում, էդ էլ չես կարա պահես ձմռան համար, որովհետև արդեն խնամքով չես քաղել ու տեղավորել, որ դիմանա։ Ժողովուրդ, հրավեր ստացա խաղող քաղելուն, անպայման տեսախցիկով, մի ձեռնոցով ու այն մկրատ կամ դանակ են վերցնում խաղողը քաղելիս ու անպայման հյուրընկալվում եմ չորաթանի ներքիշենում ու նկարահանում եմ խաղող քաղելը։ Դուք բնիկ չորաթանից եք, դուք էլ։ Հա։ Բա չոր թանով ա սարքում։ Չոր, ասում են, էս մեր գեղի անունը։ Հա, անունիցն ուզի հրցնեմ, ինչից է։ Չոր մարդ ալել։ Չոր։ Չոր երախա ունեցել։ Հա։ Անունը Աթան ալել։ Հա։ Այդտեղից էլ դրել են չոր Աթան։ Հա։ Էդ մի վարկածն ա, թե էլ Ես տարբեր ա։ այդքանն եմ գիտում։ Հա։ Բաբոն կարող է գիտա, ես այդքանն եմ գիտում։ Հա։ Չոր Աթան։ Հա։ Հա։ Ես ստեղի աղջիկ եմ, էս նույն ազգն ենք, երկուսս էլ Ուդումյան ենք։ Մի հատ մի երախա հարցրավ, ասեց, Լուսիկ տոտա, քո ազգը ինչանյան ա, ասեցի Ուդումյան ա։ Բա բաբո ձյաձեն խի ա Ուդումյան կիրվի, մենք Քալանթարյան չի։ Ասեցի Արմինե ջան, ասեցի բաբո ձյաձեն ուզեց իմ ազգանունը փոխի, չկարած, ահ ինքը փոխեց իմ ազգանունով կիրվեց։ Հա, Ուդումյան ենք երկուսը, Միշտ հարևաններ ենք։ Հա, ինչով եք զբաղվել, անասնապահությամբ, գյուղատնտեսությամբ միշտ, թե աշխատել եք։ Ես աշխատել եմ 15 տարի գինու գործարանում, ներքշել եմ նա։ Ես կռիվ վեր ընկյա, գործարանն արդեն փակվեց, քանդվեց։ Ու դրանից հետո արդեն հողագործություն, անասնապահություն։ Հա, բայց գյուղում ավելի շատ հողագործությունն ա, չէ՞։ Հա, արդեն համարյա անասուն չեն։ Հա, Հազվադեպ։ մեր կողմերին հակառակն ա, որովհետև հողը նախ այդ քարքի Հող էլ չեն մշակում, ցավը տանեն, հող էլ չեն մշակում։ Իրանց հողերը լրիվ բրախած։ Հա։ Այն վաղ մեր հողերը բաժանում էին, Սարհատը կռիվ էր, որ այսքան իմն ա, այսքանը քունը չի, վերջ կռիվ, հմի լրիվ բրախել է։ Հա։ Ստրվանը իրեք մեծ խոզ ենք մորթել կերը։ Մի կիլո չենք ծախել։ Ձեր համար եք պահում, էլի։ Մորքս համար։ Իսկ շատ են լքել գյուղը, թե կան։ Հա։ Շատ ա դատարկվել։ Դարտակ ա համարյա։ Դարտակ։ Սիրելի հետևորդներ, մի լավ մեծ ապացույց իսկապես աշխատավոր ժողովրդի մասին։ Սա չի նշանակում, որ սա գյուղացիք ղոչաղ են, աշխատում են, պահում են, ոչ էլ նշանակում ա, որ քաղաքացին լոդր ա, անաշխատունակ ա, կամ չի ուզում աշխատել։ Յուրաքանչյուրը հարմարվում ա իր տեղանքին, մեկը գնահատում ու հիմքն ա ամրացնում, վրան կառուցում, մյուսն էլ ուղղակի, ասում են, մի խոսք կա է, այնտեղ լավ ա, ուր ես չկամ, հիմա այդպես ա, լիքը մարդիկ իրանց եղածը ունեցածը չեն գնահատում, մտածելով, որ ուրիշ տեղ թափած ա, գնան ու հավաքեն։ Հաստատ հայրենիքից լավ տեղ չկա, ես դուրս չեմ եկել, դրսում չեմ ապրել ու չգիտեմ ճիշտն ասած, ես ոնց կվերաբերվեմ կամ ասեն, հա, դուրս ես եկել, նոր հետ եկել, հայրենիքի ղադրը գիտես։ Դուրս չեմ եկել, բայց իսկապես ես սիրում եմ մեր հողու ջուրը։ Տարբերակ ունեցել ենք դուրս գալու, ուրիշ տեղ ապրելու, թեկուզ գյուղից քաղաք գնալու, որ դեռ մի տեղ էինք ապրում, ամուսնուս հորաքույրը տուն ուներ Երևանում, առաջարկում էր կամ հորեղբայրն էլ Հրազդանում ուներ, առաջարկում էին, ասում էին՝ մեկը մեկդ պիտի առանձնանաք, գնացեք այնտեղ, երկուսդ էլ կարաք գործ ճարեք, աշխատեք ու այնտեղ ապրեք, բայց չգիտեմ, չգնացինք, չուզեցինք ու այսպես մնացինք ու չեմ բողոքում, չեմ դժգոհում։ Երեխաներիս էլ չեմ ստիպի այստեղ ապրեն կամ գնան ուրիշ տեղ, իրանք կորոշեն, երբ որ իրանց խելքին հասնի։ Ես ամեն հնարավոր դռներ կբացեմ իրանց համար։ Ամենահամով խնձորը կամ ընդհանրապես միրգը այս հելվեն ուտելն է։ Простой комплектация, но Սիրելի հետևորդներ, հոլովակս մի փոքր կարճ կստացվի երևի թե, որովհետև արդեն ավարտում եմ, մենք պիտի տուն գնանք, ընդմիջում են անում ու տանը չեմ կարծում, որ կնկարեմ կամ կցանկանան, որ շարունակվի վլոգը, չեմ ուզում նեղություն էլ տամ։ Կարծում եմ փոքրիկ հատված Չորաթան գյուղից, թե անվանումի հետ կապված, թե ժողովրդի ապրելակերպի, վարք ու բարքի մասին կարողացա այսքան փոքրիկ հատված ներկայացնել ձեզ, բայց Չորաթան բոլոր գյուղերի մասին մեծ-մեծ երկար հոլովակներ դեռ առջևում են։ Իսկ հիմա, ովքեր նոր են միացել ալիքիս, բաժանորդագրվում են, լայքում են հոլովակներս, գրում են մեկնաբանություններ, սիրում եմ բոլորիդ։ Մնացեք բարով։